Բարի տեսանք սելի եղբայրներ քույրեր։ On est heureux de se revoir, chers frères et sœurs. Ուրախ ենք տեսնվելու ձեզ այսօր։ On est heureux de vous voir aujourd'hui Աստծո տան մեջ։ dans la maison de Dieu. Թող փառավորվի նրա անունը։ Que son nom soit glorifié. Ինչպես մենք նոր փառաբանեցինք, Comme nous venons de le louer, այո օրհնված ընթացք ունեցանք։ nous avons eu un temps béni. Եվ այս ընթացքը պետք է շարունակենք նաև Աստծո խոսքի միջոցով։ Et ce temps béni, nous allons le poursuivre par la parole de Dieu. Բայց կուզեմ ողջունեմ այն մարդկանց, որոնք առաջի անգամ տեսնվեցին։ Et je voudrais accueillir et bénir les personnes qui viennent pour la première fois. Ուրախ ենք տեսնելու ձեզ Աստծո տան մեջ։ On est heureux de vous voir dans la maison de Dieu. Եղեք օրհնված Soyez bénis եւ Աստված թող օգնական լինի մեզ այսօր։ et que vraiment le Seigneur nous vienne en aide aujourd'hui. Սելներ պետք է շարունակենք խոսել Աստծո հետքերով քայլելու մասին։ Nous allons continuer sur le thème de comment suivre les traces du Seigneur. Եթե հիշում ենք մենք մի քանի կինակիրակիներ արդեն ի վեր խոսում ենք այն մասին, թե մենք գնում ենք Հիսուս Քրիստոսի հետքերով։ Si vous vous rappelez bien, depuis quelques semaines, on voit le thème, on voit comment suivre les traces du Seigneur Jésus. Ինչ է նշանակում մենք գնում ենք Հիսուս Քրիստոսի հետքերով։ Qu'est-ce que signifie, qu'est-ce que ça veut dire suivre ces traces? Սա նշանակում է, որ մենք վեր ենք հիշում այն ընթացքը, որ Հիսուս ապրեց այդ օրերին։ C'est simple, c'est également se rappeler toutes les étapes, tous les jours où le Seigneur a vécu sur cette terre. Նա ինչ արեց եւ ինչ խոսեց։ Ce qu'il a fait, les actes qu'il a faits et les paroles qu'il a prononcées. Մի փոքր հիշեցնելու համար պետք է վեր հիշենք նրա խաչելությունը։ Pour revenir en arrière, il faut se rappeler de sa crucifixion. Այս ժամանակի նրա խաչելության ժամանակ կարևոր է հիշել աշակերտներին։ Et il faut également se rappeler comment étaient les disciples. Ինչու համար աշակերտներին։ Pourquoi les disciples? Որովհետև նրանք էին, որ պետք է շարունակեին Հիսուս Քրիստոսի հետքերով գնալ եւ վկայել այն քրիստոնեությունը, որ այսօր մեզ հասավ։ Parce que c'est eux qui avaient la mission de poursuivre l'œuvre de Jésus et de témoigner jusqu'à nous aujourd'hui. Եվ այս աշակերտները խաչելության ժամանակ Et ces disciples, au moment de la crucifixion, մենք տեսնում ենք նրանց վախի եւ տագնապի մեջ։ on les voit dans la peur, dans l'angoisse. Մենք տեսնում ենք հարության ժամանակ, որ նրանք մտահոգության մեջ էին։ Et même lors de la résurrection, ils étaient dans cet état de peur, ils étaient mal. Եթե կհիշեք, մենք այս թեմաների շուրջ խոսեցինք արդեն։ Nous avons déjà parlé autour de ces sujets. Եվ խոսեցինք համբարձման ժամանակ, երբ որ աշակերտները ներկան եւ տեսնում են, թե Հիսուս Քրիստոս ինչպես է երկինք բարձանում։ Et ensuite, nous avons vu l'étape où les disciples ont vu comment le Seigneur est monté au ciel. Եվ այն խոսքերը թողում, որ շուտով պետք է վերադառնամ։ Et cette parole également que les anges ont prononcée, il va revenir bientôt. Եվ ասելով, թե սպասեցեք մինչև վերևից զորությունը վերցնեք։ Et attendez, soyez dans l'attente jusqu'à ce que la puissance d'en haut vienne sur vous. Որն էր այդ զորությունը։ Quelle était cette puissance? Սուրբ Հոգին։ Le Saint-Esprit. Որ խոսեցինք, որ նա եկավ եւ վերափոխվեց աշակերտների կյանքը։ Ce Saint-Esprit qui est venu dans la vie des disciples et qui a transformé leur vie. Սելներ հիշեք աշակերտները մինչև Սուրբ Հոգու գալը։ Rappelons-nous comment étaient les disciples jusqu'à la venue du Saint-Esprit. Եվ հիշեք աշակերտները Սուրբ Հոգուց հետո։ Et rappelons-nous les disciples après qu'ils aient reçu le Saint-Esprit. Անճանանչելիորեն փոխված կյանքեր։ Des vies complètement transformées. Կարծես ուրիշ մարդիկ։ On dirait des hommes nouveaux. Նշանակում է թե Սուրբ Հոգին փոխում է կյանքեր։ Cela veut dire que le Saint-Esprit transforme les vies. Սա իրական է Ça, c'est une vérité. եւ ճշմարտություն։ Et c'est quelque chose de vrai. Եթե ես չեմ ուզում այսօր փոխվել, Si moi, aujourd'hui, je n'ai pas à cœur de changer, եթե ես թույլ չեմ տալի որպեսզի Սուրբ Հոգին գա իմ կյանքից մեջ, si je ne donne pas l'occasion au Saint-Esprit de venir dans ma vie, այս իմ արգելքս է, ça, c'est moi qui empêche. բայց Աստված ուղարկեց։ Mais Dieu, le Père, lui, a envoyé. Հիսուս ինչպես խոստացել էր, նա ուղարկեց։ Comme Jésus l'avait promis, le Père l'a envoyé. Նա ուղարկեց իր Հոգին, որպեսզի զորացնի ամեն ընդունողի կյանքի մեջ։ Il a envoyé son esprit pour que tous ceux et celles qui l'acceptent puissent le recevoir. Եվ այսօր նույնն է։ Et aujourd'hui, c'est la même chose. Սուրբ Հոգին վերափոխում է կյանքեր սելիներ։ Le Saint-Esprit transforme des vies. Այսօր
ամեն Սուրբ Հոգին ընդունողը վերափոխված կյանք կունենա։ Tous ceux et celles qui reçoivent le Saint-Esprit voient leur vie être transformée. Վստահեցնում եմ քեզ ընդունիր Աստծո Հոգին եւ կտեսնես վերափոխված կյանք։ Donc je t'invite également à recevoir ce Saint-Esprit et voir comment ta vie va changer. Կտեսնես թե ինչպես անճանաչելիորեն դու փոխվեցիր։ Et tu verras comment, de manière incroyable, tu vas changer. Ինչպես այս ամենը տեղի ունեցավ աշակերտների կյանքի մեջ եւ մենք դրա վար վկայությունը կտեսնենք։ Et comme on voit, la vie des disciples a été témoignée et comme on en voit le témoignage. Եվ հիմա հարցում եմ ուղարկում ինձ եւ քեզ, Et ma question ce matin pour toi et pour moi, արդյոք ուզում ես այս Սուրբ Հոգին ունենալ։ est-ce que nous voulons, est-ce que tu veux, est-ce que je veux vraiment recevoir ce Saint-Esprit? Արդյոք դու փափագում ես այդ Հոգին ունենալ, որը տրվեցավ աշակերտներին եւ վերափոխված կյանքեր տեսանք։ Est-ce que tu as à cœur de recevoir ce même Saint-Esprit que les disciples ont reçu et qui a transformé leur vie? Գիտեք, երբ որ Սուրբ Հոգին գալիս է մարդկանց կյանքերի մեջ, Lorsque le Saint-Esprit vient dans la vie d'une personne, այս մարդիկ վերափոխված սկսում են ինչ որ բան տալ, cette personne commence dans sa vie à être quelqu'un qui donne. որովհետեւ քրիստոնյան ինչպես Հիսուս Քրիստոս ուր որ կգտնվեր, նա տվեց լավագույնը։ Parce que quand le Seigneur était sur la terre, lui, il donnait le meilleur de lui-même. Եվ այսօր Սուրբ Հոգին ունեցող մարդը պատրաստ պետք է լինի տալու։ Et la personne, homme ou femme, qui a le Saint-Esprit aujourd'hui, doit être capable de donner également. Տալու այնինչ որ ունի։ Donner ce qu'il a. Միգուցե մարդիկ լինեն ասելու մտածեն թե իրենք տալու բան չունեն։ Peut-être que certaines personnes vont dire, mais moi, j'ai rien à donner. Երբ որ դու հասնում ես միտեղ, որ մտածում ես դու տալու բան չունես, Et si tu es dans cette pensée-là, այստեղ պետք է որ մենք խնդրենք Աստծո Հոգին, որպեսզի մեզ հետ խոսի։ il faut vraiment qu'on demande à Dieu de nous parler, de nous donner son esprit. Այստեղ պետք է խնդրենք, որ Աստված մեզ վերափոխի։ Nous devons vraiment demander à Dieu de nous transformer. Այստեղ պետք է խոսենք, խնդրենք Աստծուն, որպեսզի մեզ հետ խոսի, որպեսզի մենք հասկանանք, որ միշտ ունենք տալու բան։ Nous devons demander à Dieu qu'il nous ouvre les yeux et qu'il puisse nous montrer, parce qu'on a forcément quelque chose à donner. Սերներ կհիշեք Հիսուս Քրիստոսը, երբ որ 5000 հոգիները կերակրեց։ Est-ce que vous vous rappelez de cet épisode lorsque Jésus a nourri 5000 personnes? Գիշեք այս պատմությունը, որ Հիսուս անապատ քաշվեցավ եւ 5000 հոգիներ նրա ետևից գնացին։ Donc Jésus s'est retiré dans le désert et 5000 personnes sont allées à sa suite. Եվ մենք տեսնում ենք այս պատմության մեջ, որ Հիսուս աշակերտներին ասում է, թե այս մարդկանց, այս բազմությանը կերակուր տվեք։ Et on se rappelle que Jésus dit à ses disciples, donnez de la nourriture à ces gens. Եվ աշակերտները ասում են, Տեր, մենք անապատ տեղ ենք եւ այս չափ 5000 հոգիներին ինչպես կերակուր գտնենք։ Et les disciples disent à Jésus, mais on se trouve dans un lieu désert, comment peut-on nourrir toutes ces personnes? Հետաքրքիր այս պատմության մեջ, Et il y a quelque chose d'intéressant dans cette histoire. որ կար մի պատանի։ Parce que le fait qu'il y a un adolescent, Այս պատանին ինչ արեց։ et qu'est-ce qu'il a fait cet adolescent? Նա մտեցել էր աշակերտներին եւ ասել, թե ես ունեմ 5 հաց եւ 2 ձուկ։ Il s'est approché des disciples et il leur a dit, j'ai avec moi 5 pains et 2 poissons. Նա պատրաստ էր իր ունեցածը տալու։ Cet adolescent était prêt à donner le peu qu'il avait. Հիմա հարցում եմ տալիս ձեզ ելիներ։ Maintenant, la question que je nous pose, Ինչ եք կարծում, միայն հաց եւ ձուկ այս պատանի մոտ կար, թե ժողովրդի մեծամասնության մոտ։ est-ce que c'est uniquement cet adolescent qui avait ces 5 pains et ces 2 poissons ou est-ce que d'autres personnes aussi en avaient? Ինչպես եք մտածում դուք։ Qu'est-ce que vous en pensez? Շատերը մտածում են ես նույնպես, որ գրեթե բոլորի մոտ էլ ուտելիք կար։ Je pense que beaucoup d'autres personnes, quasiment toutes les autres personnes avaient également de la nourriture avec elles. Որովհետեւ ըստ հրեական սովորության Parce que dans la coutume juive, նրանք երբեք իրենց ճանապարհ գնալուց ավելին հեռու նրանք միշտ ուտելիք են վերցում։ Սա սովորություն էր։ parce que dans la coutume juive, lorsqu'ils allaient dans un endroit éloigné, ils prenaient toujours avec eux un peu de nourriture. Եվ շատ աստվածաբաններ մտածում են, որ այո, գրեթե բոլորի մոտ էլ ուտելիք կար։ Donc beaucoup de théologiens pensent que
À côté de la plupart de ces personnes, il y avait de la nourriture. Բայց ուղղակի այս պատանին էր պատրաստ միայն տալու։ Mais il y a seulement cet adolescent qui s'est trouvé avec le cœur de donner. 5000-ից 1 հոգի։ Sur 5000 personnes, un seul adolescent. Զարմանալի է։ C'est étonnant. Եկեք ընթերցենք Գործ Կարաքելոց 3-րդ գլուխ։ Lisons ensemble Actes chapitre 3, 1-ից 10 համարները։ les 10 premiers versets. Acte 3, les versets 1 à 10. Il était 3 heures de l'après-midi, l'heure de la prière. Pierre et Jean montaient ensemble au temple. Or, on amenait un homme boiteux de naissance qu'on installait tous les jours à la porte du temple, appelé la Belle, pour qu'il demande l'aumône à ceux qui entraient dans le temple. Voyant Pierre et Jean sur le point d'y entrer, cet homme leur demanda l'aumône. Pierre, accompagné de Jean, fixa les yeux sur lui et dit « Regarde-nous ». Il le regardait attentivement, s'attendant à recevoir d'eux quelque chose. Alors Pierre lui dit « Je n'ai ni argent ni or, mais ce que j'ai, je te le donne. Au nom de Jésus-Christ de Nazareth, lève-toi et marche. » Puis il le prit par la main droite et le fit lever. Ses pieds et ses chevilles s'affermirent immédiatement. D'un bond, il fut debout et se mit à marcher. Il entra avec eux dans le temple, marchant, sautant et adressant des louanges à Dieu. Tout le peuple le vit marcher et louer Dieu. Il reconnaissait que c'était bien celui qui était assis à la belle porte du temple pour demander l'aumône, et il fut rempli d'étonnement et de stupeur à cause de ce qui lui était arrivé. Ուրեմն ուր հասանք մենք։ Où est-ce que nous en sommes? Սերներ մենք տեսանք եւ խոսեցինք, որ Սուրբ Հոգին եկավ աշակերտների կյանքի մեջ։ On a vu que le Saint-Esprit est venu dans la vie des disciples. Եվ հիմա մենք տեսնում ենք վերափոխված աշակերտների գործնեությունը։ Et on voit maintenant comment ce Saint-Esprit transforme en acte la vie des disciples. Այս պատճառով եմ ասում, թե աշակերտները անճանաչելիորեն փոխվեցին։ Et c'est là où on voit que les disciples ont été transformés d'une manière incroyable. Ես չեմ կարծում, որ առաջ նույն վերաբերմունք կունենային։ Je ne pense pas qu'avant la venue du Saint-Esprit, ils auraient eu les mêmes réactions. Ամեն հիվանդը տեսնելուց մոտենային եւ բժշկեին։ Qu'ils voient un malade et qu'ils s'en approchent pour le guérir. Բայց հիմա նրանք փոխված են։ Mais là, ils sont transformés. Նրանք Հիսուսի աշակերտներն են։ Ce sont des disciples de Jésus. Նրանց խոսքերի եւ կյանքերի մեջ Հիսուսի падգամը կա։ Il y a la vie, il y a le message de Jésus en eux. Նրանց եղբայրը եւ առաջնորդը Հիսուս ինքն է։ Et c'est Jésus qui est leur frère, qui est leur guide. Այն Հիսուսը, Ce Jésus որը խաչվեց, qui a été crucifié, հարություն արավ, qui a été ressuscité, համբարձվեց, qui est monté au ciel, Սուրբ Հոգին ուղարկեց։ qui a envoyé le Եվ Saint-Esprit. հիմա աշակերտները Et on voit les disciples. նրանք վկայում են, որ իրենք այդ Հիսուսի հետնորդներն են։ Ces disciples qui démontrent par leurs actes qu'ils sont les disciples de Jésus. Եվ ունեն զորություն եւ իշխանություն Et ils ont autorité, ils ont la puissance en eux հրաշք անելու, pour faire des miracles, ինչ որ բան տալու։ pour pouvoir donner. Գիտեք, հայերենի մեջ մի երգ ունեն, կարծեմ ֆրանսերենով նույնպես կա։ Il y a un chant en arménien et je sais qu'il existe aussi en français. Խոսքերը հետեւյալն են, որ ասվում է, թե ամեն ինչ կուտամ, Իլե- սիրտս, միտքս, սերս եւ ամեն բան։ Les paroles disent oui, prends tout, Seigneur, je te donne tout, mes pensées, mon cœur, je te donne tout. Ամեն բանս, Տեր ամեն բան, կնվիրեմ շարունակ, սիրտս, միտքս, Տեր եւ ամեն բան, կնվիրեմ քեզ միայն։ Հալելույա։ Prends tout, Seigneur. Հալելույա։ Bravo. Հալելույա։ Ամեն բան կուտամ, Oui, prends tout, Seigneur. Je te donne tout. ամեն ինչ կուտամ ով Տեր, Je te donne tout, Seigneur. որովհետեւ ճանաչեցի քեզ։ Parce que je t'ai connu. Դու ես Սուրբ Հոգին ուղարկող եւ Սուրբ Հոգին այսօր մեր կյանքերի մեջ կբնակվի։ Oui, tu es celui qui envoie ton esprit et cet esprit vit en nous aujourd'hui.
Պատմություն պետք է վերհիշենք, սելիներ։ Pour revenir à l'histoire, Մեկ անգամ հույվը une autre histoire, un jour un pasteur, կոչ է անում իր ժողովրդին եկեղեցու մեջ, il fait un appel dans son église որպեսզի հատուկ նպատակի համար նվերներ բերեն։ pour que l'assemblée puisse apporter des dons pour un sujet, pour un projet précis. Այս նվերները պետք է բերեն եւ խորանի վրա դնեն։ Donc voilà, il faut que donc l'assemblée apporte ses dons sur l'autel. Նվիրատուների մեջ աղջիկը, որը փոքրիկ էր եւ կախ աշկի զարնեց հանկարծ։ Il y a une petite fille qui était boiteuse. Donc cette petite fille a frappé dans l'œil du pasteur. Եվ ինչ արեց այս փոքրիկ աղջնակը։ Et qu'est-ce qu'elle a fait cette petite fille? Մոտենալով խորանին իր ձեռքին փոքրիկ մատանի ուներ, հանեց եւ դրեց այդ նվերների մեջ։ Donc cette petite fille s'est approchée, elle avait une petite bague au doigt, elle a enlevé cette bague, elle l'a mis dans l'offrande. Հովի ուշադրությունը գրավեց այս տեսարանը։ Et ce geste a étonné le pasteur. Պաշտամունքից հետո, երբ որ պաշտամունքը վերջացավ, Lorsque le culte s'est terminé, հովը իր մոտ կանչեց այս փոքրիկ աղջկան le pasteur a appelé cette petite fille եւ ասեց նրան. et lui a dit: Աղջիկս, մատանին քեզ կվերադարձնեմ։ Ma fille, je te rends la bague que tu as mise. Այսօր բազում նվերներ ընդունեցինք եկեղեցու մեջ։ Aujourd'hui, dans l'église, on a reçu pas mal de dons. Ձեր մատանի պետք չունենք։ On n'a pas besoin de cette bague que tu as mise. Աղջիկը պատասխանեց Et la petite fille répond եւ ասեց. en disant: Պատվելի, այս մատանի ես ձեզ չնվիրեցի, Pasteur, ce n'est pas à vous que j'ai fait don de cette bague, այլ Տիրոջը։ mais au Seigneur. Իրեք սելիներ, մենք ամեն բան անելուց, երբ որ Աստծո հոգին մեր մեջ է, մենք պետք է հասկանանք, որ Աստծո համար ենք անում։ Lorsque le Saint-Esprit agit en nous, il faut qu'on comprenne bien que tout ce qu'on fait, on le fait pour le Seigneur. Եվ Աստված դա տեսնում է։ Et ça, le Seigneur le voit. Եվ մենք դա հասկանում ենք։ Et ça, on le comprend vraiment. Մենք դա ընդունում ենք, Et ça, on l'accepte. որովհետև մենք Սուրբ Հոգին մեր կյանքերի մեջ ապրում է։ Parce que le Saint-Esprit vit vraiment dans notre vie. Հերական օրը սկսվում էր առավոտյան ժամը 6-ին La journée d'un juif commençait à 6 heures du matin եւ ավարտվում էր երեկոյան ժամը 18-ին։ et se terminait l'après-midi à 18 heures. Donc 6 heures, 18 heures. Բարեպաշտ հրյան աղոթում էր օրը 3 անգամ։ Donc le juif qui était fidèle, qui était pieux, priait à 3 reprises. Առավոտյան 9-ին Le matin à 9 heures, եւ 12-ին à midi եւ ժամը 13-ին, 15-ին։ et à 15 heures. Donc 9 heures, midi, 15 heures. Այստեղ կարող ենք հիշել Դանիելը, Là, on peut se rappeler de l'histoire de Daniel, որ այս sovորություն ուներ։ qui avait cette habitude. Եվ սա կարևոր հրեական sovորություն էր, որ սկսվեց։ Et ça, c'était une habitude importante chez les Juifs. Նրանք կարծում են, որ որ լինես աղոթես, այդ աղոթքը լսվում է Աստծո կողմից։ Et pour eux, tu pouvais faire cette prière n'importe où, elle était agréée par Dieu. Բայց նրանք հավատում են, որ ավելի տաճարի մեջ եղող աղոթքը ավելի մեծ ուժ եւ զորություն ունի։ Mais ils croyaient également qu'une prière qui était faite au temple avait plus d'impact, avait plus de puissance. Նաև հետաքրքրական է, որ աշակերտները պահպանում են սովորույթը, ավանդույթը։ Et c'est intéressant de voir que à ce moment-là, les disciples, ils continuaient encore cette habitude, cette coutume. Աղոթքի ժամն էր։ C'était l'heure de la prière. Պետրոս եւ Հովանես գնում են տաճար աղոթելու։ Donc Pierre et Jean se rendent au temple pour prier, Նրանք լեցված են նոր հավատքով, mais ils étaient remplis d'une foi nouvelle Սուրբ Հոգու զորությունով։ par la puissance du Saint-Esprit. Նրանք սովորությունը եւ այս նոր հավատքի զորությունը փորձեցին համատեղել։ Et cette coutume juive qu'ils avaient toujours, et leur nouvelle foi, ils ont essayé de la faire marcher ensemble. Գիտեք, արևելքում մուրասկաները սովորաբար nստում են տաճարի մուտքի մոտ։ Et à cette époque-là, les mendiants étaient
était habitué à mendier devant une porte précise du temple. Կամ պաշտամունքի վայրում։ C'était à l'entrée du temple. Այս վայրը համարվում էր լավագույնը Et cet endroit était la meilleure place pour eux. բոլոր առումներով աղոթքի գնացողը օգնում էր մերձավորին։ Parce que tous les juifs pieux passaient par cet endroit et ils aidaient tous les mendiants, tous les pauvres qui s'y trouvaient. Խոսենք կատարված հրաշքի վրայով։ Et revenons sur ce miracle qui a eu lieu. Եվ մի քանի ուղղություններ կարելի է տեսնել այստեղ։ Et voyons quelques directions qu'on peut en tirer. Այդպիսի հրաշքը իսկապես եղել է Un tel miracle a vraiment eu lieu. եւ չեն կարող հետքել այդ։ Et ça, on ne peut pas le nier. Գիտեք, մենք միշտ պետք է հիշենք, որ հակառակորդ ունենք, Et vous savez, il ne faut pas oublier qu'on a toujours un ennemi որը փորձում է մեզ համոզել, որ մենք տալու բան չունենք, qui veut nous convaincre que nous n'avons rien à donner, որը մեզ փորձում է մեզ համոզել, որ մենք տկար ենք, qui veut sans cesse nous rappeler que nous sommes faibles, որը մեզ փորձում է միշտ ընկճվածության մեջ պահել, qui veut tout le temps nous mettre dans l'épreuve, dans la difficulté, որը միշտ մեզ փորձում է հոգնած պահել։ qui veut tout le temps nous garder dans un état de fatigue. Եվ նայեք ինչ է տեղի ունենում։ Իրականության մեջ այս հրաշքը տեղի էր ունեցել եւ այն հակառակորդները, որոնք կային, չեն կարողանում հերքել այդ իրականությունը։ Et voyons un verset qui va nous montrer que ce miracle a vraiment eu lieu parce que les adversaires des disciples eux-mêmes vont le reconnaître. Ընթերցեն Գործկարաքելոս 4:16 համարը։ Lisons toujours dans Actes, au chapitre 4, le verset 16. Գործկարաքելոս 4:16-ը։ Acte 4, le verset 16, qui nous dit, en disant, donc là on parle des Juifs du temple, en disant, que faire à ces hommes? En effet, ils ont accompli un signe miraculeux évident. C'est clair pour tous les habitants de Jérusalem et nous ne pouvons pas le nier. Ինչ անենք, Que faire? որ այս մարդկանց ձեռքով հրաշք տեղի ունեցավ։ Parce que c'est indéniable qu'un miracle a eu lieu de la part de ces hommes. Եվ այս հրաշքի մասին բոլոր ժողովուրդը տեսան եւ խոսում են։ Et ce miracle, tout le peuple l'a vu et en parle. Սրանք այն մարդիկ են, որոնք փորձում են արգելել եւ թույլ չտալ, որպեսզի աշակերտները շարունակեն իրենց գործունեությունը։ Et le but des responsables juifs de l'époque, c'était d'empêcher à ce que les disciples puissent témoigner et puissent montrer la puissance de Dieu. Սա խոսում է այն մասին, Et là, on parle de ça, որ իրական է այս պատմությունը qu'ils reconnaissent que cette histoire est vraie, եւ այս պատմության մեջ այս մարդը իծն է կաղեր։ parce que cet homme était boiteux de naissance. Այս մարդը կյանքում չէր քայլե։ Il n'avait jamais marché correctement, cet homme. Գիտեք, միշտ աշակերտները ինչպես Հիսուսին տեսան այս սովորությունը շարունակեցին իրենք անել։ Et les disciples, ils avaient vu cette habitude de la part du Seigneur Jésus et ils ont voulu continuer cette habitude. Գիտեք, Հիսուս միշտ տեսնում էր մարդկանց կարիքները եւ փորձում էր մոտենալով նրանց տալ ինչ-որ բան։ Le Seigneur voyait le besoin profond de chaque être humain et il avait à cœur de donner, de leur donner. Օրինակի համար, երբ որ սոված էին հաց էր տալիս։ Lorsqu'ils avaient faim, il leur donnait du pain. Երբ որ հիվանդ էին, բժշկում էր։ Lorsqu'ils étaient malades, il les guérissait. Երբ որ ծարավ էր, ջուր էր գտնում։ Lorsqu'ils avaient soif, il trouvait de l'eau pour eux. Եվ աշակերտները տեսնում են դա Et ça, les disciples l'ont vu. եւ սովորեցին, Et ils ont appris du Seigneur որ տալը դա լավագույն ձևն է, que donner, c'est la meilleure chose à faire. որովհետեւ քրիստոնյան պետք է տա։ Parce que le chrétien, la chrétienne est appelée à donner. Նայեք, նաեւ կարելի է տեսնել հետեւյալը, որ Պետրոս միայն չի բավարարվում ասելով թե դու բժշկված ես, Et c'est intéressant de voir que Pierre ne dit pas aux boiteuses simplement « tu es guéri այլ ավելին, ». Mais il fait plus. նա ձեռքը բռնում է եւ բարձրացնում նրան։ Il lui tend la main et le relève. Կրկին այստեղ մենք տեսնում ենք, որ Պետրոս սովորել էր Հիսուսից։ Et là, on peut voir que Pierre avait appris ce geste du Seigneur Jésus lui-même. Երբ Հիսուս բռնելով Հայրոսի դստեր ձեռքը
բժշկեց կենթանացրեց նրան։ Lorsque Jésus a ressuscité la fille de Jaïrus, il l'a pris par la main et la releva. Ինչ որ ունեմ կտամ քեզ։ Tout ce que j'ai, je te le donne. Այս խոսքերը Պետրոսի խոսքերն էին։ Ça, ce sont les paroles de Pierre. Սելներ ինչ է կարծում այս մարդու համար լավագույնը ինչ էր։ Qu'est-ce que vous pensez pour cet homme qui était boiteux? C'était quoi le meilleur pour lui à ce moment-là? Այն դրամները որ տրվեց, C'est cet argent qu'on pouvait éventuellement lui donner? թե իր կյանքի միակ եւ կարեւոր երազանքն էր քայլել։ Ou alors son rêve ultime, son besoin le plus profond de pouvoir marcher à nouveau, Ես de pouvoir կարծում remarcher. ես կարծում եմ այս մարդու կյանքի ամենավեր երազանքը գոյն է մեկ անգամ քայլելն էր։ Moi, je pense que le rêve, le désir le plus profond de cet homme, c'était de pouvoir au moins une fois pouvoir marcher. Նա երբեք չէր քայլել։ Lui, parce qu'il n'avait jamais marché. Նա չգիտեր դա ինչ հաճույք է։ Il ne savait pas quelle joie, quel plaisir c'est. Նա չգիտեր ինչ է նշանակում քայլել։ Il ne savait pas c'est quoi faire simplement quelques pas. Այսօր ինձ համար եւ քեզ համար սովորական մի բան է։ Et pour toi, pour moi aujourd'hui, c'est peut-être quelque chose qu'on fait naturellement sans y réfléchir. Մենք քայլում ենք, Nous marchons. բայց այս մարդի երազանքն էր։ Mais cet homme, c'était son rêve ultime. Նա չգիտեր ինչ է դա Parce qu'il ne savait pas c'était quoi marcher. եւ ուզում էր գոյնե կյանքում մեկ անգամ։ Et il voulait au moins une fois dans sa vie, Գետ մեկ անգամ քայլել հասկանալու համար դա ինչ է։ ne serait-ce qu'une fois, marcher pour savoir quelle sensation ça fait. Աստծո հոգին, որ աշակերտների կյանքի մեջ էին, Et donc le Saint-Esprit qui était dans la vie des disciples այս մարդու երազանքը տվեցին։ a permis à ce que le rêve de cet homme puisse se réaliser. Պետրոս չմտածեց ինչ անեմ ես հիմա։ Pierre n'a pas réfléchi longtemps en se disant qu'est-ce que je peux faire. Այս որ տամ ինձ ինչ կմնա։ Si je lui donne quelque chose, qu'est-ce qui va me rester? Ունեմ տալու թե չունեմ։ Est-ce que j'ai quelque chose à donner? Est-ce que j'ai rien à donner? Նա տեսավ այս մարդուն, L'apôtre a vu cet homme. ասեց ինչ որ ուզում ես չունեմ։ Il lui a dit, je n'ai ni or ni argent. Բայց չի նշանակում ոչ մի բան չունեմ։ Mais ça ne veut pas dire que je n'ai rien à t'offrir. Ուրիշ բան ունեմ։ J'ai autre chose à te donner. Քեզ համար ավելի կարևոր բան ունեմ։ Quelque chose de plus important pour toi. Ավելի մեծ բան ունեմ։ Quelque chose de plus grand. Ելիր ու քայլիր։ Lève-toi et marche. Ելիր ու քայլիր։ Lève-toi et marche. Սելիր այսօր ելիր ու քայլիր։ Et aujourd'hui, nous sommes appelés à se lever et à marcher. Այսօր դու ելիր ու Et քայլիր։ toi aussi, lève-toi et marche Հիսուսի համար։ pour le Seigneur Jésus. Ինչ որ ունեմ, կտամ քեզ։ Ce que j'ai, je te le donne. Սա ճշմարիտ եւ զորավոր եւ Աստծո հոգին ունեցող մարդուն խոսքեր են։ Ça, ce sont les paroles d'un homme qui est rempli de la puissance, de la force du Saint-Esprit. Որովհետեւ այն մարդու կյանքի մեջ, որ Աստծո հոգին բնակվում է, Parce que dans chaque personne chez qui le Saint-Esprit agit, vit, նա ունի տալու։ il a forcément quelque chose à donner. Ինչ որ ունեմ, Ce que j'ai, դու էլ ունես։ toi aussi tu l'as. Տալու բան ունես։ Tu as forcément quelque chose à donner. Նաև կարելի է հիշել այստեղ հետևյալը։ Et ici, on peut se rappeler la chose suivante, Աստծո խոսքից։ qui se trouve dans la parole de Dieu. Տվեք Աստծուն։ Donner à Dieu. Տվեք Աստծուն փառքը Donner à Dieu Yes. la gloire զորությունը։ et la puissance. Տվեք նրան, Donnez-lui. որովհետև դու կանչած ես տալու համար։ Parce que nous sommes chacune appelés à donner. Այսօր տալու օրն է։ Et aujourd'hui, c'est la journée pour donner. Այսօր բարձանալու եւ քայլելու օրն է։ C'est la journée pour se relever et pour marcher. Հոգևորապես, Spirituellement, ֆիզիկապես, physiquement, Աստծո փառքի համար, pour la gloire de Dieu. Աստծուն փառավորելու համար Pour glorifier Dieu եւ նրան տալու համար։ et pour lui donner. Երբեք մի ասի չունեմ ես տալու բան։ Ne dis jamais je n'ai rien à donner. Երբեք մի ասի ծեր եմ ես կամ երիտասարդ կամ պատանի։ Ne dis jamais je suis trop vieux, trop jeune, je suis un simple ado. Այլ հիշի, որ դու կանչված ես եւ ունես այդ կարողությունը։ Mais rappelle-toi que tu as cette capacité et tu as cet appel pour donner. Վերջի պատմությունով պետք է վերջացնենք։ Une dernière histoire pour
pour terminer. Երբ թագուհին կմահանա, մեկ պատմության մեջ կտեսնենք, Donc on voit dans l'histoire qu'une reine vient à mourir. նրա 3 տղաները նրա գերեզմանին կգնան Donc elle avait 3 fils et ils se rendent sur son tombeau եւ իրենց նվերները կտանեն։ pour pouvoir lui apporter quelque chose. Տղաներից մեկը ոսկի կվերցնի եւ գերեզմանին կտանի գտնի։ Donc un des fils va au tombeau et apporte de l'or. Մյուս տղան արծաթը կվերցնի եւ գերեզմանին կտանի եւ կդնի։ L'autre fils apporte des biens qui sont en argent, pas de l'argent, mais des biens en argent. Մյուս տղան կգնա գերեզմանի մոտ եւ իր ձեռքը կտրելով Donc le troisième fils il se rend au tombeau et il fait une coupure au niveau de sa main այրունը կթողնի որպեսի գերեզմանի վրա գնա։ et il verse quelques gouttes de son sang sur le tombeau de sa mère. Մարդիկ երբ որ կտեսնեն այս տեսարանը, Et lorsque les gens voient ce tableau, կասեն հետեւյալ խոսքերը, ils disent la chose suivante. որ այս վերջի տղան Le dernier fils, սիրո ամենամեծ արտահայտությունը ցույց տվեց։ c'est lui qui a donné la plus grande preuve d'amour pour sa mère. Սերներ մենք պետք է սովորենք, որ որպես քրիստոնյա ամենալավագույնը պետք է փորձենք տալ։ Il faut que, en tant que chrétien, chrétienne, on doit apprendre à donner le meilleur de nous-mêmes. Որովհետև Տերը մեզ ամենալավագույնը տվեց։ Parce que le Seigneur, parce que le Père nous a donné, lui, le meilleur. Նա մեզ ամենալավագույնը տվեց։ Il nous a donné le meilleur. Նա շարունակում է մեզ ամենալավագույնը տալ։ Et il continue encore aujourd'hui à nous donner le meilleur. Այսօր Աստծո հոգին ունես դու։ Et aujourd'hui, c'est le Saint-Esprit le meilleur pour nous. Այդ հոգին քո մեջ է բնակվում։ Et ce Saint-Esprit doit vivre, agir en toi. Նա քեզ տվել է իշխանություն։ Et il t'a donné l'autorité, Նա քեզ տվել է զորություն։ il t'a donné la puissance, Նա քեզ տվել է նոր հավատք, et il t'a donné une foi nouvelle, կենթանի հավատք, une foi vivante, օրտնյալ հավատք, une foi bénie, որ դու օրտնվես pour que toi tu sois béni եւ դու օրտնես, et que tu bénisses les autres, որովհետեւ դու Աստծո զավակն ես։ parce que tu es un enfant de Dieu, une enfant de Dieu. Աղոթենք։ Prions. Այո, մենք շնորհակալ ենք Տեր։ Oui, Seigneur notre Dieu, nous te sommes reconnaissants. Շնորհակալ ենք այս գեղեցիկ օրվան համար։ Merci pour cette belle journée que nous avons vécue. Այո, Տեր, այսօր դու մեզ ասելիք ունեիր եւ դու մեզ առաջնորդեցիր այստեղ։ Oui, Seigneur, tu avais des choses à nous dire ce matin et nous savons que c'est toi qui as guidé toutes choses. Այսօր եւ ես այստեղ հանկարծակի չհայտնվեցի, Et aujourd'hui, Seigneur, je me suis trouvé ici dans ta maison. այլ դու առաջնորդեցիր։ Et ce n'était pas un hasard, mais c'est toi qui m'as conduit. Ես վստահ եմ, որ դու կամեցար ես այսօր այստեղ լինեմ, Et c'est toi qui as voulu à ce que je me trouve ici, որպեսզի այս խոսքերը վերցնեմ, pour que je puisse recevoir ces paroles, որպեսզի այս խոսքերը վերափոխի ինձ, pour que ces paroles puissent me transformer, որպեսզի հասկանամ եւ ընդունեմ, որ Աստծո հոգին դա զորություն է, pour que je puisse comprendre que l'Esprit de Dieu est une force, une puissance, եւ դրանք փոխված կյանքեր են։ et que c'est cette puissance qui va transformer ma vie. Աստծո հոգին գալիս է վերափոխելու Parce que l'Esprit de Dieu vient pour transformer, եւ օրհնելու, pour bénir, տալու մեջ առաջնորդելու։ pour pouvoir nous donner ce cœur qui donne. Այո, Տեր, մենք շնորհակալ ենք եւ աղոթում ենք, որպեսզի մեզ օրհնես, Oui, Seigneur, nous te sommes reconnaissants et nous prions pour que tu puisses nous bénir, մեզ իմաստություն տաս եւ առաջնորդես, que tu puisses nous conduire, nous donner la sagesse, փառավորվես եւ մեծարվես։ que tu sois vraiment élevé et glorifié, Seigneur. Հիսուսի անունով։ Au nom de Jésus-Christ, nous Օրհնիր prions. այս ժողովուրդը, Bénis cette assemblée, օրհնիր քո խոսքը bénis ta parole եւ լսիր նրանց աղոթքը եւ փառավորվիր։ et entends leur prière et sois glorifié. Ամեն։ Amen.